Բնականաբար ցանկացած նմանատիպ հատկապես սպասարկման եւ առևտրի ոլորտի հետ առնչություն ունեցող հարցի քննարկման ժամանակ պիտի դիտարկենք առաջնային տեսանկյունից այն է հասարակության քաղաքացիների տվյալ դեպքում Երևանցիների եւ կարծեմ նաեւ մյուս քաղաքների բնակիչների շահերից իհարկե կանոնակարգման կարգավորման անհրաժեշտություն կա, բայց այստեղ կա անշուշտ նաեւ մտավախություն, արդյոք դրանից չեն տուժի այն մարդիկ, որոնք հայտնաբերեցին գթան ձևերը, կազմակերպեցին այդ բիզնեսը իրականացնելու եւ հիմա այնպես չլինի, որ նրանք կանգնեն խնդիրների առաջ։ Այս իմաստով ես սկսում եմ անշուշտ գործընկերներիս մտահոգությունները քաղաքապետին լիազորություններ տալու, ընդ որում առանց շատ կոնկրետ ուրվագծելու եւ առանց կոնկրետ չափագրելու ու հստակեցնելու եզրույթներով քաղաքապետին լիազորություններ տրամադրելու հարցը, ես օրինակ կգերադասեի, որ դա լիներ կառավարության որոշման տեսքով կամ համապատասխան գերատեսչության ակտի տեսքով իրավական, որովհետև անկեղծորեն եւ վերջերս դրա մասին անընդհատ մեջ բարձրաձայնում եմ, ունեմ մտահոգություններ քաղաքապետարանի կողմից այդ գործառույթը եւս պատշաճ կազմակերպելու իմաստով, որովհետեւ տեսեք, երկու օրը հետեւում ենք մի իրավիճակի, որտեղ քննարկվում է, ընդ որում քաղաքապետը ինքը մտել է այդ դիսկուրսի վեճի, բանավեճի մեջ, քննարկվում է, թե ինչ հագուստով են իրամոտ եկել 2 միլիարդ դոլար ժողովրդի համար բերող մարդիկ, կամ ասենք, երբ են հեռախոսային խոսակցություններ ունենում կամ պատիտակ շարվելուց պատշաճ կերպով են զգաստ կանգնել, թե ոչ, եւ թե ինչ տևողությամբ են կանգնած սպասել եւ այլն եւ այլն։ Այս իմաստով մենք ականատես եղանք, որ 1 տարուց ավել Երևանը թաղված աղբի մեջ, եւ փաստորեն դրա համար ընդամենը պետք էր մի քանի տասնյակ բեռնատարի հարց լուծել, այդ բեռնատարների հարցն էլ իհարկե օդում կախված հասարակությունը սպասում է դրա պատասխանին, բայց եկեք ու տեսեք, որ մի քանի տուրիստական սեզոն մարդիկ գալիս էին ու տեսնում էին, հետո գրում ու տարածում էին Լապշինի պես, օրինակ, որ Երևանը ամենակեղտոտ քաղաքներից մեկն է, հիմա ստացվում է, որ Երևանը ինվեստորներին հյուրընկալելու իմաստով ամենանպատակահարմար քաղաքն է, որտեղ քննարկում են թագաժառանգ երեք 2 միլիարդ ժողովրդի համար բերել ու ձերի հիվանդանոց, թե թագավորի մյուս որդին, ես այստեղ մտահոգություններ ունեմ, զուգահեռներ եմ տանում եւ խնդրում եմ լուրջ ուշադրություն դարձնել քաղաքապետի կազմակերպչական ունակությունների կառավարման, այդ իմաստով նաեւ կառավարման հնարավորություններին, կոչ եմ անում անշուշտ հստակեցնել շատ խիստ կերպով, որպեսզի մենք հետո չունենանք քննարկումներ, զգաստ կանգնող մարդկանց տալիս են շարժական կետեր, գրավել եք ամբիոնը, բարոյի, շնորհակալ եմ։ Գրավել եք ամբիոնը, հնչում այդ կոչնակը նրա համար, որ այդ ժամային բանը հաշվի առնեք, շնորհակալություն։ Ասում եմ, ամբիոնը գրավել եք, կոչնակը հնչում, որ ժամանակը վաղուց սպառվել է, հասկացա։ Մեկ էլ չեմ հասկանում, ձեր պատկերացրած քաղաքապետը նստում է հանդիպմանը, անընդհատ դիմացինը խոսում է հեռախոսով, հետո ելնում գնում է գալիս է նորից, չէ, չի լինի, հարցը չի լինի, չի լինի, շատ լավ, իմ իրավունքն էլ է, իմ իրավունքն էլ էսա, պարոն Ուրիխանյան, ի՞նչն է մոդը, ասում եմ իմ իրավունքն էլ, իմ բաբով, ես էլ իմ իրավունքն եմ իրացնում,